Եվ այսպես ուշադրություն, հարգելի բարեկամներ, ամեն օր ձեզ կներկայացնենք մի բնակարան, այնպես որ հետևեք մեզ եւ իմացեք Երևանի բնակարանների գները։ Շնորհակալություն։ Վաճառվում է 2 սենյականոց բնակարան Գայի պողոտայում։ Ընդհանուր մակերեսը 62 քառակուսի մետր, առաստաղի բարձրությունը 2.75 մետր։ Շենքը 12 հարկանի է, տունը գտնվում է 12-րդ հարկում, սենյակների քանակը 2-ն է։ Եվրոպատուհաններ, գազ, ջուր, բարվոք վիճակ, տանիքը լիովին վերանորոգված։ Տան արժեքը $45,000։ Մանրամասների համար խնդրում ենք զանգահարել 094 53 01 97 հեռախոսահամարով։ Հիմա նայեք, ասում բանը համաձայնություն է գրում հրաժարվում են վիրահատությունից կամ համաձայնությունը։ Նա պիտի հասկանա ինչին է համաձայն, ինչի, այսինքն դու պիտի բոլոր կողմնակի էֆեկտները տվյալ միջամտության բացատրես, ալտերնատիվները բացատրես, հիմնավոր տեղեկացնես, հետո նոր այդ մարդը համաձայնվի այդ վիրահատության կամ հրաժարվի այդ վիրահատությունից։ Դու չես կարող ասես բարև ախպեր, քեզի պետքա քույրարքդ հեռացնենք, համաձայնես։ Ասում է հա, գնացինք կամ չէ, ուրեմն մնա մեռի։ Տես չի կարա լինի։ Դու պիտի տեղեկացնես, կոչվում է գիտակցված համաձայնություն։ Երբ որ ամեն անգամ պարոն Փաշինյանը օրինակ է բերում, որ դեռ ինչ հարգալից եմ խոսում, բա, այդ այնց հալնում։ Երբ որ անկեղծ եմ, անկեղծության համար եմ տենց խոսում։ Երբ որ վերակենում ասում ես առաջին օրը ասեցի, ու ժողովուրդը չհամաձայնվեց, դա գիտակցված համաձայնություն չէր։ Մարդիկ չգիտեին ինչի մասին է խոսքը։ Եթե դու այն նյուանսները, որ ասում ես, այս նյուանսը չի ասը, այն նյուանսը չի ասը, այն նյուանսը, նույն ձևի բանն է, ասա, վիրահատությունն է։ Ենթադրենք դեղերից ալերգիա ունեցող հիվանդ է։ Ասում ես տանեն վիրահատության, բայց եթե անաֆիլաքսիա զարգացավ, դու կարող ես մեռնես այդ դեղից։ Սրտային անբավարարությամբ հիվանդ է, կտանեն վիրահատության, բայց կարող է ընթացքում քո սիրտը չդիմանա։ Դու համաձայն ես վիրահատության, դու պիտի հաշվի առնես, այս ժողովրդին դու տես բան չես ասել, դու չես ասել, որ կարող է ընթացքում սիրտը չդիմանա, դու չես ասել, որ կարող պոշկեքն ատկազ անեն, դու չես ասել, որ անաֆիլակտիկ շոկ կարա զարգանա ու դու չկարանաս հետ բերես, դու չես ասել, որ ընդ 100 մի ուրիշ պրոբլեմ կա, թրոմբոզ կարա առաջանա ոտերում, թռնի ընդ թրոմբոեմբոլիա զարգանա, դու այդ ամեն ինչը չես ասել, դու վիրահատության համաձայնությունը պատերազմի առաջի օրը ստացել ես խախտելով կանոնակարգը նման համաձայնություններ ստանալու։ Եվ ամեն անգամ կրկնել, որ ես առաջի օրը ասեցի, կներես դու առաջի օրը մանիպուլացրեցիր, չասացիր։ Պարոն վարչապետ։ Անցան։ Իսկ կարևորը, էլ այս բանը չասես։ Հա, տասնյակ նյուանսներ, ու ստեղից ասում եմ, որ տասնյակ նյուանսներ կան, մենք մեր ժողովրդին չենք ասել, այս նյուանսը չենք ասել, այն նյուանսը չենք ասել, բա, ու կարևոր է, որ անկեղծորեն էդի խոստովանում, այդ կարևոր է ժողովուրդ, խոստովանության մեջափրկությունը, ուրիշ լուծում չունենք մենք, բայց խոստովանողին էլ պետք չի թռնել դեմքին, ու սկսել բարերից կախվել ու ասել խի ես սենց ասել խի ինքն է կփոշման իր խոստովանածից ամուսիններ են անդադ սրա վրա ամուսիններ են իրար հետ ապրում են եթե ամուսինը գնում է կնոջ ինչ որ բան է խոստովանում կամ կինը գնում ամուսնուն ինչ որ բան է խոստովանում եթե զույգը շրջվի եւ սկանդալ սարքի այդ խոստովանությունից ելնելով կյանքում էլ խոստովանություն ինքը չի լսի երբեք արդեն կինը կամ ամուսինը, զույգը, իր ընկերը, կյանքի ընկերը, իրանք սկսի խաբել, էլ իր հետ անկեղծ չի լինի, որտեղ երբ որ մարդը անկեղծ է լինում ու իր սխալների մասին է փորձում խոսա ասի, այդ մարդու անկեղծությունը պետք է խրախուսել, ոչ թե պատժել իրան անկեղծության համար, ցավացնել անկեղծության համար, ինքը կփոշմանի էլ երբեք անկեղծություն չի ցուցաբերի։ Հիմա երբ որ պետական պաշտոնյա գալիս է սկսում անկեղծանալ, դու պիտի թույլ տաս, որ ինքը դա անի ու խրախուսես ու դա ընդունես։ Հետո
80 էջ ասում է գրվեց եղավ, հա, բայց հիմա էդի ՀՀ Արցախի շահերին, ոչ մի 88-ը պարոն Փաշինյան հրապարակի, 80 + 80, 160 կամ 16 էջ, դա հրապարակի, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, դու մինչև այսօր որ իշխանության ես, դուք որ մինչև այսօր իշխանության եք, դա ձեր անկեղծությունն ու ժողովրդի հավատն է առ այն, որ դուք լավից վատից չեք խափում, այդ հրապարակեք, այդ ձեզ եւ լեգիտիմություն կտա, կավելացնի, եւ լիքը բան ավելի հեշտ կլինի, մարդկանց ցավը, մարդը հարազատին կորցրել է, 100%-ով կորցրել է, 100%-ով, բան անում, բայց ուզում է իմանա ինչից մահացավ, ինչ եղավ, մարդուն դա հետաքրքիր, այդ ողբերգության, վերջը ինչոցը, այդ անորոշությունից մարդը ուզում է դուրս գալ, դա շատ կարևոր է, այնպես որ սպասելու ենք այդ ձեր հրապարակմանը, շատ լավ բաներ, որ ասեց նախկին ու ներկա չեմ ուզում անել, որ նախկինները սենց, ներկաները սենց, անի մենք սենց, այդ շատ կարևոր է, ինչի, որովհետև առաջին անգամ Փաշինյանը հանդես եկա որպես ՀՀ վարչապետ, երբ որ մեկը ասում է նախկինները, ի թիվս լիքը պրոբլեմների, որ արդեն ասել եմ, արդեն շատ եմ դրա մասին ասել, բայց նոր բան ասեմ, ուրեմն ինքը պետության ղեկավար դեռ չի կայացել, երբ որ պետության X ղեկավարը ստորագրություն է դնում, 50 տարի հետո այդ X ղեկավարի դրած ստորագրության համար պատասխանատու է Y ղեկավարը, որ լինում է 50 տարի հետո, եթե պետական գործիչը այսքան բանը չի հասկանում ու չի զգում իրան պատասխանատու, ինքը պետական գործիչ չի, պետական գործիչը պիտի իրան զգա, որ ինքը տերն է բոլոր այն քայլերի, որ իրանից առաջ են արել, դրա համար եմ ասում, ապագա ջահելներին, ապագա ղեկավարներին տեղ թողեք, ձեր այսօրվա ղալաթից հետ կանգնելու, մանևրելու, Աստված որ աշխարհում այնպիսի բարքեր լինեն, որ դրա կարիքը չլինի, բայց մեկ էլ տեսար, ու այսօր առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը նախկին ու ներկա չարեց, առաջին անգամ, իսկ դա շատ կարևոր է, այսօր առաջին անգամ երեք, այսինքն Նիկոլ Փաշինյանը քաղաքական գործիչ պետության վարչապետ հանդես եկավ, ինքը իրան պահեց վարչապետի պես, որովհետև այո ինքը պատասխանատու է թե Սերժ Սարգսյանի, պատասխանատու է ոչ թե ասի դա Սերժն է արել, դա Քոչարյանն է արել, դա Լևոնն է արել, ով որ արել է, հիմա էլ քո հերթն է, դու պիտի նրանց գործի շարունակողը լինես, ոչ թե նրանց ռազմավարության, այլ նրանց գործի, երկիրը ղեկավարելու, այդ էլ կարևոր է, նկատենք այդ հարցազրույցի մեջ, եւ շատ կարևոր է, երբ որ խոսում է այդ նյուանսները ասելու կամ չասելու մասին, ասում է պետք է քաղաքական խիզախություն, որպեսզի գալ եւ ժողովրդին ասել ճշմարտություններ, որոնք կլինեին շոկային։ Այո։ Պետք է գալ, ասում է ժողովրդին ասել, որ 30 տարվա պայքարը ոնց որ պետքա հետ կանգնենք այդ պայքարից։ Երկու ոտնտեղ ասում էր, որ բանը, եթե մենք տվող լինեինք, բան պատերազմ չէինք անի։ Ու շատ իզուր, որ պատերազմով ես տալի, եթե գիտես, որ դա մեկը պետք է տվեցվի։ Բայց չեն եկի ասել։ Ու ասում է, հիմա էլ չեմ կարող ինքս ինձ հասկանալ, դա վախկոտության նշան էր, թե պայքարի, այսինքն մենք էլ չէինք ընդունում, որ պիտի տանք եւ որոշեցինք պայքարել, բայց ասում եմ, ես իմ մեջ մտածում եմ, թե ես վախեցա այդ քաղաքական համարձակությունը չունեցա, ու իհարկե քաղաքական համարձակությունը չունեցա, պարոն Փաշինյան դե շատ խոսալու բան, մտածելու բան չկա, ասում եմ, մինչեւ կյանքից վերջ պետք է մտածեմ, կյանքի վերջ մտածելու բան չկա, դու այդ քաղաքական համարձակությունը չես ունեցել ու երևի թե միտեղ լավ ա եղել, որ չես ունեցել, հիմա ես բացատրեմ ոնց, խի, նայեք, ժողովուրդը շատ կարևոր է։ Սա միայն Փաշինյանին չի վերաբերում, սա նաև վերաբերում է Սերժ Սարգսյանին։ Եթե Հայաստանի Հանրապետության ղեկավարը գալու ասել ժողովուրդ ջան, այս աշխարհում էս բազարները, դա վերաբերում նաև Լևոն Տեր-Պետրոսյանին։ Կարելի է Քոչարյանին էլ ասել, նաև Քոչարյանին։ Ուղղակի Քոչարյանի հետ կապված անկեղծ ասեմ, չեմ կարողանում կանխակալ չգտնվել։ Ելնելով վերջի շրջանի այդ իրարանցումից Քոչարյանի հետ կապված ես կողմնակալ նեգատիվ վերաբերմունք եմ դրսևորում եւ չեմ կարողանում վերլուծել
բանի ձևով, էլի սենց անաչառ ձևով։ Այդքանով իմ խոսքը Քոչարյանի հասցեին Քոչարյանի մասին բանա, սուբյեկտիվ է, օբյեկտիվ չի։ Այդտեղ միանշանակ խելքի վրա հիմնված վերլուծություններ չեն, դրանց մեջ լիքը էմոցիոնալ պահ կա, ապրումներից տպավորությունից ելնելով։ Ես էլ խոստովան եմ, հիմա նայեք, եթե Հայաստանի ղեկավարը գար ու ասեր, ժողովուրդ ջան, մի խոսքով էս հողերը պիտի տանք, վարիանտ չունենք։ Ոնց որ Լևոնն էր հայայա ասում էր, այն ժամանակ, հələ ինքը նախագահ է։ Ինչ էր լինելու։ Նայեք, ես արդեն խոսացել եմ դրա մասին, որ հողերը պահում էին Արցախի հարցը Հայաստանին սովետական միություն 2 միացնելու, մտցնելու առիթ էր դա։ Ձգել այնքան, որ Հայաստանը չգնա դեպի արևմուտք, չմիանա, ուրեմն արևմտյան քաղաքակրթությանն ու մշակույթին, Իրանի հետ, Թուրքիայի հետ չսկսի հարևանություն անել, միշտ լինի կաշկանդված։ Այդ կաշկանդող գործոնն էլ Ղարաբաղն է ու Ղարաբաղի հարցը։ Երբ որ ասում եմ Սերգո ջան, լավ չես ապրի միջև Ղարաբաղի հարցը չլուծվի, նկատի չունի Ղարաբաղը բեռ է։ Նկատի ունի Ղարաբաղը բլեֆ է։ Հասկանում եք տարբերությունը։ Ու մինչև այդ բլեֆը մեր վրից չվերցնեն, այս երկիրը չի զարգանալու։ Այս երկիրը չի կարողանալու անկախ եւ ինքնիշխան քաղաքականություն վարել։ Հիմա լիքը հայրենասերներ կասեն ու ճիշտ կանեն, որ կասեն ոնց թե Ղարաբաղը, այո ժողովուրդ ջան, ես էդի արդեն իսկ ապացուցել եմ Աբխազիայի, Օսեթիայի, Մերձդնեստրի, Դոնբասի, Ղրիմի օրինակով։ Դրանցից ոչ մեկը չուներ իր կողքը կանգնած Մայր Հայաստան, որպեսզի Մայր Հայաստանի շնորհիվ անկախություն ձեռք բերեր, բայց դրանք բոլորն էլ Ռուսաստանի հովանու ներքո ձեռք բերեցին անկախություն, հիմա փաստացի չճանաչված պետություններ են եւ այնտեղ ոչ մի հատիկ հայ զինվոր չի զոհվել եւ ոչ մի կոպեկ սփյուռքի գումար չի ծախսվել։ Այսինքն այդ ամեն ինչը հնարավոր էր առանց դրա։ Բայց չգիտես ինչի մեզ համոզել էին, թե Ղարաբաղի հարցի լուծման համար պիտի սփյուռքից ծախսվի միլիոնավոր դոլարներ եւ հազարավոր հայորդիներ իրանց գլուխը դնեն։ Այնինչ ամենևին այդպես չի։ Իսկ սկզբանե մտնում էին ռուս խաղաղապահները եւ մնացածը նրանք արդեն կազմակերպում էին, ինչպես եղավ Օսեթիայում։ Լևոն Տեր-Պետրոսյանը 90-ականներին հենց դա էր ուզում։ Մի բան անի, այնտեղ մտնեն խաղաղապահները։ Ու վсё, պրծնի այդ հարցը։ Վերջ առաջ արդեն թող Ադրբեջանը մտածի, ոնց է տակից դուրս գալու։ Հայաստանը էլ մտածելու բան չեր ունենա։ Հա, բայց Ղարաբաղի հարցը պետք էր, որպեսզի Հայաստանը պահել կամ կախյալ, ոչ միայն Ղարաբաղ, այլ նաև Հայաստանը, պահել կախյալ։ Հետո էլ տեսակ ինչ եղավ։ Հադրութով Շուշիով բզկտեցին։ Այ որ կողքը չլիներ Հայաստան, ինչ Հադրութ Շուշի։ Ով կկարանար Հադրութ Շուշի բզկտել։ Ոչ ոք։ Բայց քանի որ կողքը կա Հայաստան, կա Լաչինի միջանցքով կապ Գորիսի հետ, նու ֆունկցիոնալ առումով կգոյատևի այդ խաղաղապահ կոնտինգենտը։ Բայց եթե մենակ լիներ Ղարաբաղը, ապա շատ վաղուց, շատ ավելի կարծում եմ, շատ ավելի լավ դիրքերում կլիներ, շատ ավելի բարձր սուվերենության, բանակցող կողմ կլիներ նույնիսկ, միգուցե։ Լավ, անցանք, բանակցող կողմ էր, եւ բանակցող կողմ լինելը ջնջեցին։ Չեմ ուզում ասեմ Քոչարյանը, բայց Քոչարյանի օրոք։ Լավ, անցանք։ Հիմա ինչին եմ ուզում դառնալ, որ եթե մի ղեկավար գար ասեր, «Վсё, ես տալիս եմ 7 շրջանները», հեղափոխություն կլներ։ Հեղաշրջում, հեղափոխություն։ Իշխանության կգային ուժեր, որոնք ասեն, «Չէ, մենք չենք տալիս»։ Այդ ուժերի չտալու խաթր մի որոշ ժամանակ էլ կլիներ խաղաղություն, բայց վերջ էլի լինելու էր ինչ որ եղավ։ Վերջ առաջ սա լինելու էր։ Ռուսաստանը անverջ այս հարցը չէր կարա ձգեր։ Կամ եթե անverջ ձգեր, ուրեմն անverջ մենք լինելու էինք ռուսական պրեսի տակ եւ մեր զարգացումը կասեցվելու է Ռուսաստանի կողմից
եւ ոչ միայն Ռուսաստանի կողմից, որպեսզի մենք չզարգանանք ու չլինենք ինքնագլուխ, ինքնիշխան, որպեսզի մեր հանքերը ոչ թե մենք շահագործենք, այլ դրսից գան, քամեն, տանեն։ Մենք էլ ստե յոլա եթանք։ Հիմա նայեք։ Այսինքն, եթե Նիկոլը գա ասեր, Սերժը գար ասեր, ով ուզում է գար ասեր, հայամետ ով էլ գար ասեր, լինելու էր հեղափոխություն, հեղաշրջում, իշխանության էին գալի Ռուսաստանին հպատակ եւ Ռուսաստանի շահերը պաշտպանող ուժեր եւ շարունակելու էին նույն բլեֆը։ Ինչ որ ժամանակ դա պարի դա времени, դա անverջ լիտեվել չէր կարող։ Իսկ եթե տևելու էր անverջ, ապա անverջ տևելու էր մեր այս ստորակարճ վիճակը, անverջ լինելու էր արտագաղթ, անverջ լինելու էր ցածր կրթական մակարդակ, սերունդները անverջ անդաստիրակ էին մեծանալու տարեց տարի, ել ավելի անդաստիրակ լինելով, ել ավելի անգրագետ լինելով, ել ավելի խելացի ուղեղները արտասահման մեկնելով, այս process-ը շարունակվելու էր։ Այնպես ինչպես Ռուսաստանի ցանկացած ծայրամասային բնակավայրերում է։ Ցանկացած Մոսկվայից բացի, Լենինգրադից բացի, Պետերբուրգից բացի, ցանկացած տեղ։ Ինչա տեղ ունեն, մեկ նույնը ստե է լինելու։ Ստե էր։ Սրանց հույսերն էր։ Ու սրանք, որ ասում եմ, մեր ռուսական ուժերը, այդ թվում եւ հանրապետական կուսակցության մեջ, եւ դաշնակցության մեջ, եւ ամեն օր։ Այսինքն, այս ուժերը սպասում էին հեսա, մեկա տալու է, չի կարա չտա։ Չի կարա չտա, պետք է տա, որը եկել է, վաղն եկել է։ Այս էշը կտա Նիկոլը։ Այս էշը կտա, հետևի ժողովուրդը կհլնի սրա վրա գժված կատաղած, հեղափոխություն կլինի, տալուց հետո մենք կգանք, այսինքն մեր ձեռների վրա չի լինի ոչ մի մեղք։ Մենք կմնանք հայրենասեր, բայց դե ինչ արած, արդեն Նիկոլը ստորագրել է, ոնց որ Քոչարյանն ասում։ Նիկոլը ստորագրել է, ինչ կարանք անենք։ Հա։ Դե ստորագրել է։ Այսինքն այդ որ գար ասեր, դժվար թե նախապես կարողանար ասել, բայց ընթացքում կարող էին արդեն ակնարկել, որ ժողովուրդ այս պատերազմը ոչ մի տեղ է տանում, փակող է տանում, պետքա ու բանակը զգալի կպահպանվեր այդ ժամանակ։ Այդ ժամանակ այս Սյունիքի խնդիրներներ չէր լինի։ Այդ ժամանակ լիքը բան ադրբեջանցիները ռիսկ չէին անեին, բայց այս ամեն ինչը բացատրել էր պետք։ Բայց սրա համար մի անգամից չէր ելնում հրապարակում ելույթ ունենում։ Կանչում էր ակտիվը, քաղաքական, հասարակական, նրանց հետ էր խոսում, նրանց էր բացատրում, այդ 80+80 էջանոց, այդ 160 էջանոց, այդ ամբողջ մատերիալը խոսում էր, ասում էր։ Հետո կամաց ժողովուրդներ էր հասնում այդ ամեն ինչը։ Բայց դու դա չարիր։ Ու դրա համար ես չեմ կարողանում մոռանալ այդ ամեն ինչը, ու չեմ մոռանա, չգիտեմ։ Բայց ուզում եմ ասել, այդտեղ երկար մտածելու բան չկա։ Եթե գայր ասել, լինելու էր բերևառոտ։ Ու հիմա երկրի իշխանություն էլի լինելու էր ինչ որ լինելու էր, ու երկրի իշխանության հիմա լինելու էին ոչ թե ուժեր, ովքեր ասում են, որ Հայաստանը ում ուզի կարա դիմի իր անվտանգության համար, այլ լինելու էին ուժեր, ովքեր երթվալու էին Պուտինի հոր արևով։ Այդ դա էր լինելու, եթե դու ճշմարտությունը ասեիր։ Ժամանակից շուտ։ Պարոն Փաշինյան։ Այսքանն էր իմ վերլուծությունը, իսկ ավելի ճիշտ իմ դիտարկումը, եւ ես ուզում եմ, որ հարգելի հայրենակիցներ իմանաք, որ ես կարծում եմ իրավիճակը փոխվել։ Ոչ մի վտանգ չի չեզոքացել, ոչ մի վտանգ, ինչի մասին նախկինում խոսել եմ, այդ նույնը շարունակվում է։ Ոչինչ չի փոխվել, նիկոլական իշխանություն դա բանգաբութուրկեկի իշխանություն է ու նրանք պրավալ են տալու բոլոր այն ոլորտները, որտեղ իրանք աշխատում են։ Դրա մասին չեմ խոսում։ Հայաստանի Հանրապետության դիրքերը աշխարհում համեմատած 1 տարի եղած, 1 տարի առաջ եղած մեր վիճակի զգալի բարենորոգվել են, զգալի։ Դա ես տեսա առաջինը այն հակահարվածում, որ տվեց մեր հրետանին թուրքական ներխուժած, ադրբեջանական ներխուժած զորքին, դա առաջին նշանն էր,
Երկրորդ նշանը դա Նիկոլ Փաշինյանի երեկվա հարցազրույցն էր։ Եվ երրորդն էլ, որ ես կուզենամ ասել, ովքեր իմ խոսքը բանատեղ են դնում, այս միտինգ, ճամփա փագել, մետրո մտնել, փագել, բան, այս ամեն ինչին ժողովուրդ ջան լուրջ չվերաբերվեք, այս ամեն ինչին չխառնվեք։ Հայաստանի, Երևանի փողոցներում չի լուծվում մեր ազգի ապագայի հարցը։ Դա հիմա լուծվում է զուտ դիվանագիտական, քաղաքական, բիզնես, գործիչների բազարներում, զրույցներում, քննարկումներում։ Իսկ փողոցը, միտինգը, մյուսը դա ընդամենը իմիտացիա է։ Թե ինչքան մարդ կարան հավաքեն ու փորձեն այնուամենայնիվ երկիրը ապակայունացնել։ Այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։